Բարև ձեզ, Իրավունք TV տաղավարում, այսօր հյուրընկալել ենք Աբովյան քաղաքի Խաչատուր Աբովյանի համար համարվող դպրոցի պատմության ուսուցիչ Հայկ Փաթյանին, ում անարդար կերպով ազատել են աշխատանքից անվանելով ծաղրածու, իդեպ նա նաև արցախյան պատերազմի մասնակից է։ Հետաքրքիր է, ում խղճի վրա է դա այդ ամենը, երբ որ արցախյան պատերազմի մասնակցին ազատում են աշխատանքից։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար, հնարավորության համար։ 40 օրից ավել է դպրոցի աշխատանքները խաթարված են, որովհետև դպրոցի տնօրենը ընդունվել Ռոմանոս Պետրոսյանի հովանավորյալը, ինչպես նշում են ուսուցիչները եւ նշում եք դուք։ Այո։ Ինչ որ խոսում եք, արձագանք գտնում են։ Տեսեք, ուրեմն բազմից են անդրադարձել իրենք այս process-ների դպրոցում կատարվող քաղաքականացած լինելու։ Եվ վերջերս մի այսպես ռեպորտաժ էին պատրաստել իրենք, եւ որտեղ նշում էին, որ սա կլանային պատերազմ է։ Նորանշանակ տնօրենը իր ինքը հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհի, ես ասում շեշտենք։ Նու առնվազն ինքը պետք է բարերի իմաստը հասկանա, ես այդպես եմ ընդունում։ Հիմա նա նշում է, սա կլանային պատերազմ է։ Կլանային պատերազմի համար պետք են կողմեր կլաններ։ Այսինքն ըստ էության նորանշանակ տնօրենը ընդունում է, որ ինքը ինչ որ կլանի ներկայացուցիչ է, որտեղ կլանային պատերազմի համար կլաններ են պետք։ Լավ, ասում եք կլանի ներկայացուցիչ, նախկիններին մեղադրում էին այն հարցում, որ բոլորը ԽՑԲ է, բոլորն իրենց ծանոթ բարեկամներով են շրջապատված, եկավ Նիկոլ Փաշինյանը եւ ասացին ամեն ինչ արդար է, բարեկամներ չկան, ծանոթներ չկան, հիմա սա ես բերեմ մի քանի ապացույց, որ հասկանանք, որ կոտայքի մարզում դա ընդհանրապես իրականության հետ կապ չունի։ Օրինակ Ռոմանոս Պետրոսյանի կինը Աբովյանի 4 դպրոցների կառավարման խորհրդի անդամ է, 4 դպրոցների, քենին 2-3 դպրոցների, եղբոր կինը, իր օգնականը, իր աշխատակազմի ղեկավարի կինը եւ այդպես իր բոլոր բարեկամ եւ ծանոթները։ Եվ ընդ որում զավեշտ է, գիտեք, մի հոգին 3-4 դպրոցների կառավարման խորհուրդներում է։ Չկա Կոտայքի մարզում Աբովյան քաղաքում մի դպրոց, որտեղ սույն մարդու կամ ազգականները, կամ բարեկամները, կամ կուսակցական ճակերտավոր ընկերները ընդգրկված չլինեն դպրոցների կառավարման խորհուրդներում։ Ինչի համար, որ արժանիքի, դպրոցի հետ կապ չունեն, անգամ կրթություն չունեն։ Եվ նրանք ընդգրկված են մի հաստատության կառավարման խորհրդում, որը զբաղվում է երեխաների կրթությամբ։ Սա խնամի ծանոթ է, թե ինչ է։ Եվ սա ընդ որում բազմիցս հայտարարել եմ, թե պատկան մարմինները ընդունեն որպես բանավոր զեկույց, բանավոր, հա, այսպես հաղորդագրություն հանցագործության առերևույթ հանցագործության համար։ Եվ որևէ արձագանք չկա դեռևս։ Իդեպ փոխտնօրեն է ընդունվել, ինչպես մամուլի ասուլիսի ժամանակ ասվեց, ոչ մանկավարժական կրթության մեկը, նորից Ռոմանոս Պետրոսյանի հովանավորյալ։ Այո, այո, այո։ Տեսեք, ուրեմն դպրոցը։ Ո՞վ է այդ Ռոմանոս, Ռոմանոս Պետրոսյան, Ռոմանոս Պետրոսյան, անընդհատ շեշտվում է այդ անունը։ Շրջակա այս պահին զբաղացում է շրջակա միջավայրի։ Տեսեք, անձնապես չենք ասում ով է, դա Աբովյան քաղաքում գիտեն եւ այլն եւ այլն, բայց ըստ էության նա նախարարի պաշտոն զբաղեցնող մարդ է։ Այսինքն պաշտոնական դիրքն է չա։ Միանշանակ։ Ես այդ հարցը դրա համար տվեցի։ Այո, այո, միանշանակ, ես սա կրկնում եմ, սա բանավոր հաղորդագրություն է պաշտոնյայի կողմից իր լիազորությունների չարաշահման եւ առերևույթ հանցագործության հանցակազմի համար։ Սա արդեն պատկան մարմինները պիտի արդեն զբաղված լինեին, բայց որևէ արձագանք չկա։ Հակառակը, երբ որ տնօրենը նորանշանակ կամ չգիտեմ ովքեր վերցնում եւ ահազանգում են ոստիկանությանը, որ օրինակ մենք հեռացված ենք դպրոցից, բայց ապօրինաբար ոստիկանական ջոկատներ են հայտնվում դպրոցում, ջոկատներ եւ աշակերտների աշկերի արչեվ, այսպես վերջին հանցագործի նման քրեական հետախոզության բաժնի աշխատակիցները ձերբակալում եւ բերման են ենթարկում, օրինակ ինձ։ Երբ որ ես բազմիցս արձագանքի արձանագրել եմ եւ բարձրացնել եմ այս ապուրինությունների եւ հանցագործությունների մասին, որովե արձագանք չկա, բազմաթիվ զանգեր են կատարվում նախարարություն, տեսչություն, ոստիկանություն, որովե արձագանք չկա, բայց կա արձագանք առնվազն մի զանգին, որ եկեք եւ դպրոցից հեռացեք իրենց։ Եվ ինչու, ինչ հիմքով, ինչ վարույթով։ Ասենք հարցեր են, որոնք բոլորը մնում են անպատասխան։
Դպրոցի տնօրենը հայտարարել է, որ դասադրոցը սկսել է, դասադրոցը։ Իհարկե ոչ, ուրեմն հենց այսօր ինչ է տեղի ունեցել։ Ես ի դեպ իմ Facebook-յան էջում տեղադրել եմ արդեն այդ վիդեո տարբերակը։ Ռեպորտաժի մասին խոսք։ Չէ, ուղիղ եթեր է, որտեղ մենք կամ նկարահանած է, որպեսզի տեսնենք, թե ինչ է կատարվում։ Ուրեմն դպրոցում արդեն իսկ ոստիկանությունը նույնիսկ մեզ է իրազեկել, որ հրահանգավորված են դպրոցի մուտքում, դասարանների առաջ բոլոր ոստիկանական ուժեր են կանգնած։ 20-25 աշակերտ, կրկնում եմ, իրենք մեր դպրոցի աշակերտներն են, բայց իրենց ծնողների նկատմամբ եւ ծնողների հետ աշխատել են ամենատարբեր լծակներով եւ այդ նույն մարդիկ, այսինքն նույն պաշտոնյայի բարեկամները, ծանոթները ամենատարբեր լծակներով ազդում են երեխաների, ծնողների եւ անգամ ուսուցիչների վրա, փորձելով համոզել, փորձելով վախեցնել, փորձելով շանտաժանել, փորձելով աշխատանքի տարբեր լծակներ կիրառել, գործից կանեն եւ այլն եւ այլն, այս մեթոդներով ի սկզբանե նշեմ, որ 25 աշակերտը, ովքեր որ այդ այդ ներգործության արդյունքում պիտի գային դասի, իրենք արդեն առաջի օրվանից այդ ներգործությունը ենթարկվել էին։ Հիմա 25 երեխայի այդ հոգեբանական իրավիճակով վերելով դպրոց, ոստիկաներով փակելով դասարաններում եւ այսպես շրջափակելով դպրոցը, կարծես գաղութ լինի, ստեղծում են տպավորություն, իմիտացիա, որ դպրոցում դասապրոցեսը վերականգնված է։ Հաջորդ օրը գալիս է նախարարության ներկայացուցիչ, ես խոսում եմ հաջորդ օրը, որպեսզի տեսնի եւ արձանագրի, որ դասապրոցեսը վերականգնված է։ Այնինչ փետրվարի 3-ից ամեն օր, երևի ամեն ժամ մենք զանգահարում ենք նախարարություն, ծնողները, երեխաները, մենք, որ այսպեսի բան է կատարվում դպրոցում։ Մեկ ամիս որևէ մեկը նախարարությունից չի եկել դպրոց, ընդհանրապես զանգերին էլ չեն պատասխանում։ Եվ ավելին ասեմ, գիտեք, նախարարությունից երբ որ զանգարում են ծնողները, ինչ են ասում նախարարությունից։ Գնացեք եւ ստիպեք ձեր ուսուցիչներին գան դասան։ Ուզում հասկանալ, սա ինչ նշանակում ստիպել ձեր ուսուցիչներին։ Պիտի ծեծեն մեզ։ Սա ինչ է, եթե ոչ ուղղորդված արճակատում առաջացնելու քայլեր, ուղղորդված։ Լավ, ինքնասիրություն բարգոյություն չունի, եթե չեն ընդունում քեզ միջավայրում, մնալ նույն աթոռին, մնալ նույն պաշտոնին։ Այստեղ ես կարող եմ մի եզրակացության գալ, որ բնականաբար իմ կարծիքն է, հետևյալն է։ Նու նաև ստացել ենք, ահա, այսպես ասեմ, տեղեկություններ, որ դա իրականություն է, լուրեր, որ նորանշանակ տնօրենը երբեմն փորձել է, այսպես է, երևի պահիտակ փորձել է, հասկանալով ինչ իրավիճակ է, ասել չեմ ուզում աշխատել, բայց ես նշում եմ, կան հովանավորներ, ովքեր սա հայտարարել են, որ չեն թողելու, որ այդպես լինի, որտեղ սա իրենց համար դիտարկվում է որպես պարտություն։ Տնօրենին էլ է ստիպում, որ մնա։ Ես կա, այո, ես մենք նման մտավախություն ունենք, եւ ինչու՞ ես վստահ եմ, անձամբ ես, որտեղ եւ փոքրիկ քաղաք է, տարածվող լուրեր կան, եւ ծանոթներ կան, ովքեր մեզ տեղեկացում են հետեւյալը, չեն թողնում, որովհետեւ վերևից, երևի ամենավերևներից դրված է հետևյալ խնդիրը. Եթե մենք այս դպրոցի, այս դպրոցի հարցում նահանջենք, սա դիտարկվել է որպես թուլություն եւ որպես նախադեպ մյուս դպրոցների համար։ Հայաստանի Հանրապետությունում, ոչ միայն Կոտայքի մարզում, երևի դպրոցների բացարձակ մեծամասնությունը այս ամենի ինչի զոհ է։ Գիտեք, Կոտայքի մարզում քանի դպրոց է կարող եմ հիմա թվարկել, որ այս ամենի միջով անցել են, իհարկե իրենք բնականաբար այսքան պայքարի մեջով չեն անցել։ Չարենցավանի դպրոց, Հրազդանի դպրոց, Հայաստանի մասշտաբներով հիշում եք, երբ մենք նոր ենք սկսել Գյումրի թիվ 25 դպրոցներ նույնը անում, Արարատյան Ավշարի դպրոցը, չէ՞, Արարատյան դաշտավորում Ավշարի դպրոցներ, Աբովյանի թիվ 2-րդ դպրոցներ, քանի դպրոց ասեմ, որտեղ տեղավորել են իրենց բարեկամ ծանոթների խորհուրդների կազմում եւ ուղղակիորեն վերել են իրենց մարդկանց։ Իդեպի միջալոս ուն պաշտոնյան Ռոմանուս Պետրոսյան անունով իր Facebook-յան էջում տեղադրել էր ինչ-որ տենց հերկման պահանջ եւ որտեղ արձանագրել էր, հետ ինք իր բարերով գրել էր. «Մենք քանդում ենք ստատուս քվում»։ Սա ի՞նչ է նշանակում։ Այսինքն ինքը իր բերանով խոստովանում է, որ ըստ էության ինքը անմիջական մասնակիցն է այն ինչ կատարվում է։ Ինքն է ուղղորդում։ Ո՞նց ես քանդում դու ստատուս քվում։ Կամ էդ ի՞նչ ստատուս քվո է։ Ես խոսքից դուրս ասեմ, Արցախում էլ ստատուս քվո քանդեցին։ Եվ արդյունքը։ Սա խայտարակ հովանավորչություն է, ապուրինությունները խայտարակություն են, այն մակարդակին, որ չեք պատկերացնում։ Մեր փաստաբանները երբեմն ուղղակի ասես նայում են մեզ, իբոր մենք իրենց ասում ենք իրավունք ունենան, ասում են չի, ասում են, բայց ո՞նց են անում, դեսմա անում են։ Բառացիորեն։ Վերջերս իրենց ռեպորտաժի ժամանակ իրենց իրավաբանը հայտարարեց Լևոն Սահակյան։
իմ բոլոր ծանոթներին խորհուրդ եմ տալիս այդ փաստաբանից ծառայություններից չօգտվել, ինչու՞, որտեղ այդ մարդու խորհուրդների պատճառով նորանշանակ տիկինը լուրջ խնդիրներ է ունենալու։ Հեռացել է 5-6 ուսուցիչների, ովքեր վերականգնվելու են, պարապուրթի գումարներն են ստանալու եւ փաստաբանական ծառայության գումարներ գումարած։ Այս բոլորը փոխհատուցելու է դպրոցը, բյուջեն։ Ինչա մի փաստաբան, ես չգիտեմ ինչի անում։ Նա հայտարարել է, որ ուրեմն դպրոցի դասադուլը դատարանը ճանաչել է ապուրինի։ Բացարձակ սուտ։ Դատարանի որոշում կա, խնդրում եմ մտնեք datalex.am-ի տեսեք, որտեղ գրված է Աբոյանի թիվ 1 դպրոցի տնօրենի հայցը, ընդեմ գրադարանավարի մեջ, ընդեմ անունը Նալբանդյան Հասմիկ, հայցը իր դեմ ճանաչելու ապուրինի գործադուլը բավարարել եւ Նալբանդյան Հասմիկի գործադուլը ճանաչել ապուրինին։ Այսինքն գրադարանավարը, որը արդեն իսկ 10 օր է աշխատում է, նրան համոզը, չգիտեմ ինչ մեթոդներով, դատարանը 10 օր հետո նա աշխատում է, նրա գործադուլը ճանաչում է ապուրինի, ինչը զավեշտ է իրականում։ Եվ փորձ են անում այդ, հա, անձի վերաբերակ կայացած որոշումը պրոյեկտեն մյուսների նկատմամբ, այնինչ դատական ակտերը իրավական առումով, ինչպես դա տարբեր վերլուծությունների կամ մեկնաբանությունների ենթակա չեն, օրենքը տարածյորեն ենթարկվում մեկնաբանման։ Իս դատանի որոշումը հետևյալն է. ճանաչել Հասմիկ Նալբանդյանի գործադուլը ապուրինի։ Այս դեպքում օրենքը ենթարկվում է Ռոմանոս Պետրոսյանին։ Տեսեք, դատարանը կայացրել է արդար որոշում։ Դատարանը, Հասմիկ Նալբանդյանը եկել է դատարան եւ ըստ էության ընդունել, որ ինքը այլևս չի ուզում շարունակել։ Դա ճանաչել են ապուրինի։ Դա ինքն է։ Իր կամքով որոշում է կայացրել։ Մնացածի պասով է մանկավարժ, ընդ որում Հասմիկը չի հանդիսանում մանկավարժ։ Մնացած 20 եւ ավել մանկավարժների գործադուլի պահով դատարանը որոշում չունի կայացրած։ Հետևաբար, ինչ ապուրինության մասին են խոսում եւ փաստաբանը նման խորհուրդներով իմ կարծիքով ապակողնորոշում են օրանշնակ տնօրենին եւ լուրջ բարդություններ է ունենալու տիկինը։ Հիմա սա ի՞նչ է։ Օրենքը չի ենթարկվում Ռոմանոս Պետրոսյանին, ըստ էության գոնե դատարանները։ Այն ենթարկենք նաեւ, ասենք նաեւ իշխանություններին, բայց օրինակ չեմ հասկանում ոստիկանության դպրոցում գտնվելը։ Օրինակ ոստիկանությունը ինչու է գտնվում դպրոցում։ Ուսուցչին ձերբակալելու։ Այո։ Քրեական հետախուզությունը ինչու է գտնվում դպրոցում։ Ու հրա ինչ հիմքով, ինչ վարույթի հիման վրա։ Այսինքն ազատ խոսք արգելված, ով եթե ճիշտ խոսք ասի, միանգամից կարող են ձերբակալել տանել։ Ազատ խոսքը դա միանշանակ այդպես է, բայց դա մի կողմ։ Դե հասկանալի է մամուլում ազատ խոսքը, բայց դպրոցում։ Այդ դա ես ուզում ասի, դպրոցում երեխաների աչքի առջև, աշակերտների աչքի առջև գալ քրեական հետախուզություն, բացեն այդ իրենց վկայականները, ներկայանան քրեական հետախուզությունը, դուք պատկերացնեք աշակերտների 16-17 տարեկան եւ իրենց ուսուցիչներն են, իրենց ուսուցիչն է, որ առավոտից երեկո աշակերտի աչքի առջև ձերբակալում են ուսուցչին եւ տանում։ Սա ի՞նչ է, եթե ոչ ուսուցչի կերպարի խեղում։ Սա ի՞նչ է, եթե ոչ դպրոցի, ազգային դպրոցի առնվազն իմ համար կազմակերպում։ Ազգային գաղափարներն են ուզում երևի։ Եթե հիշենք ամառը ինչ նորարարություններ էին իրենք մտցնում պատմություն առարկայից, դուք էլ պատմության ուսուցիչ եք, լավ տեղեկացված եք, գրականություն առարկայից արդեն պարզ է։ Եվ ես ասեմ, որ մեր դպրոցում 1 ամիս հետո, մարտի 3-ին, փետրվար 3-ից սկսվել է, ուղիղ 1 ամիս հետո այդքան, հա, մեր կողմից բարձրացված, չգիտեմ, բողոքի եւ այլն եւ այս ամենի արդյունքում ի վերջո բարի հաճույք դպրոց ժամանել փոխնախարար Ժաննա Անդրեասյանը։ Այն նախարարը, որ ՆԺԹ-ին ֆաշիստ է անվանում։ Եվ այդ հանդիպման, հա, հատված առ հատված հանդիպումից մենք ես image-ում էլի Facebook-յան էջում հրապարակել եմ, եւ այնտեղ կա հատված, որտեղ հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին բնականաբար բացատրում է, որ որևէ քայլ կա, որ սխալ է կատարվել, իդեպ դա էլ կարող եմ ասել ինչ քայլ։ Հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին մտնում է դպրոց, գնում է տնօրենի, հա, նորարարական տնօրենի աշխատասենյակի դուրը թակում է եւ ասում է, խնդրում եմ ինձ ընդունել, որտեղ ես դեկրետի մեջ ուսուցչի եմ, եկել եմ։ Նա տեսում է, ասում է, հա, դուք իմ անունն եք տալիս, Հայկ Փայցյանի կինն եք, իմ կինն է։ Եթե դուք իր կինն եք, գնացեք, ես ձեզ չեմ ընդունում։ Հայոց լեզվի եւ գրականության ուսուցչուհին տվյալ դեպքում ասում է, ես ոչ մեկի կինը չեմ այստեղ։ Այսինքն ոնց որ ինքը ծանոթով ընդունվել է դպրոց, այնպես էլ ուզում է ուսուցիչներին ծանոթով շրջապատը ծանոթով դարձնել։ Այստեղ հարցը հետևյալն է, ինքը ասում է հետևյալը. եթե դուք X մարդու ամուսինն ու կինն եք, դուք իրավունք չունեք մտնելու դպրոց։ Ինքը ով է, որ ինչ իրավունք ունի, որ։ Ես այն ուզում հասկանալ, ասենք ուսուցչուհին եկել է որպես ուսուցչուհի։
Եվ ուսուցչին դա ասում է, ես ոչ մեկի ոչ ամուսինն եմ, ոչ կինն եմ եւ ոչ մեկ եմ։ Ես ուսուցչուհի եմ, եկել եմ ձեր մոտ։ Չի ընդունում, ասում է, գնա, դու այստեղ չպիտի աշխատես, որտեվ դու այսինչ մարդու, X մարդու։ Իսկ ինչ պատճառաբանությամբ կարող է դա չընդունել, ինչ որ կա։ Չկա տես բան, տես բան չկա, դա աբսուրդ է։ Եվ այդ հարցը, երբ որ մենք բարձրաձայնում են, ուսուցչին բարձրաձայնում է Ժաննե Անդրեասյանի մոտ, ասում է, դու փոխնախարարն եք, ինձ այսպեսի պատասխան են տվել։ Եվ ինչ ասաց Ժաննե Անդրեասյանը։ Ասեց, ես մի հատ լսեմ հակառակ կողմին, տեսնեմ ինչի ասում, միգուցե եւ հասկանամ։ Այսինքն, պատկերացնում եք, ինքը ընդունում է, հեսա հերթով գանք, որ կա Հայաստանում մի տարբերակ, մի բացադրություն, երբ որ ինչ որ մեկի կինը լինելու համար դու կարող ես դպրոցում չաշխատել։ Սա խայտառակություն է։ Հետո, երբ որ ուսուցչուհին շատ գեղեցիկ բացատրեց, որ դա ոչ խայտառակություն է, Ժաննե Անդրեասյանը անցավ վիրավորանքի, ասելով հետևյալը. Ես հասկանում եմ, որ դուք տիկին հայոց լեզվի եւ գրականության ուսուցիչ եք եւ խոսելուց լավ եք, բայց խնդրում եմ իբր լսեք մեզ։ Եվ հայոց լեզվի ու գրականության ուսուցչին ասաց հետևյալը. Տիկին Անդրեասյան, ես եւ հայոց լեզվի եւ գրականության լավ ուսուցիչ եմ, եւ պատմության, եւ նժդեագիտության։ Եվ ես խնդրում եմ դուք կներեք, դուք ուշադրություն դարձրեք այդ արտահայտությունը ասելուց հետո Տիկին Անդրեասյանի արձագանքին։ Բայց արդեն պատկերացնում եմ։ Ես եթե չեք տալ, ես խնդրում եմ դուք նայեք, որ տեսեք ինչ արձագանք նա տվեց։ Ինչպիսի դեմքի արտահայտություն եւ ինչպիսի, այսպես արագ մոտիկացավ, ինչ ասեցիք։ Նույնը դենք հասկանում ենք, որ ըստ էության մարդիկ, ովքեր որ ազգայինին դեմ են, մարդիկ, ովքեր որ միշտ դա են արել, հիմա պարզ է, չէ՞, որ ազգային դպրոցի, ուսուցչական կոլեկտիվի եւ նման կոլեկտիվի իրավունքները չեն պաշտպանելու։ Որտեւ ինձ չի հետաքրքրում, օրինակ, որ այդ դպրոցը Աբովյանի համար մեկ թիվը նկատի ունեմ իր հեղինակությամբ առաջին դպրոցներ։ Թաղի տղեկին էլ է, հա։ Հիմա դա անդրադառնանք, այո։ Դպրոցը այնքան աշակերտ ուներ, ասենք ավագ դպրոցում աշակերտ հավաքելը բարդ գործ է, բայց մարդիկ Աբովյանի տարբեր տեղերից, Աբովյանի շրջակա գյուղերից բերում են դպրոց, առաջին դպրոց ուսուցիչների, ուսուցչական կոլեկտիվի համար պրոֆեսիոնալներ են աշխատում, բարձրակարգ պրոֆեսիոնալներ, իրենց գործի նվիրյալներ, բոլոր առարկաները, դպրոցի օլիմպիադաներին, դպրոցի աշակերտները ամեն տարի ընդունելություններին, հեսպես ասեմ, հա, մեծ հաջողություններ է գրանցում։ Իրանք դրա հետ կապ չունեն, իրենք դա եկել են ըստ էության քանդելու։ Հիմա անդադարնանք թաղի տղաներին։ Վերջին շրջանում պարբերաբար արդեն դպրոց են մտնում մարդիկ, ես սկսում եմ սադրել, ներկայանալ որպես ծնող, ես չգիտեմ, եւ այլն։ Իրականում դու պարզում ես, որ այդ մարդիկ որևէ երեխայի ծնող չեն, բարեկամ չեն, բայց գիտեք ովքեր են։ Ավենի ԿՊ գրասենյակի ներկայացուցիչներ։ Եթե այդ նկարանած ուղիղ եթերի ժամանակ տեսնեք, այնտեղ մարդիկ է, որինց հետո ասել են, ներկայացի որ ցույց եմ տվել, ասել եմ ճանաչում եք, ասել են, այո, Աբովյան քաղաքի քաղաքացական պայմանագիր կուսակցության խորհրդի նախագահը։ Եվ այդպես լիքը մարդիկ։ Այսինքն արդեն ասում են այդ մակարդակին, բերում են, այդպես չգիտեմ, սադրանքների են դիմում, թաղի տղաներ են, թե ինչեր են, չգիտեմ, եւ փորձում են այդ կերպ ճնշում գործադրել ուսուցիչների, հատկապես տղամարդ ուսուցիչների վրա։ Եվ դրա, այսպես ասենք, կուլմինացիան եղավ նա, որ մեր փոխտնօրենին Ավագյան Արմենին, վաստակաշատ ուսուցիչ, 23 թե 25 տարի աշխատում է դպրոցում, դասավանդում է դպրոցում, Աբովյանում բոլորը ճանաչում են նրան, ձեռքից քաշել են եւ ոչ վայել արտահայտություն են թույլ տվել նրա նկատմամբ։ Հայհոյանքներ են տեղացել։ Հայհոյանք չի եղել, բայց վիրավորանք է եղել հասցեին։ Հայհոյանքը մի քիչ ավելի, հայանքից մի քիչ, այսպես ասենք, ավելի ներքև, վիրավորանք, սենց կանեմ քեզ, նես կանեմ, եւ դա բոլոր աշակերտների աչքի առջև։ Եվ ըստ էության այդ թաղի տղաներ են, կամ չգիտեմ ովքեր են, իրենց կանչել է դպրոց ըստ էության առնվազն տնօրենը, որտեղ իրենք իրար ճանաչում էին։ Այսինքն վախացնում են։ Վախացում են։ Հիմա խոսում են մանկավարժի բարոյականությունից, խոսում են, չգիտեմ, կրթելու իրավունքից։ Կարա մանկավարժը դիմի թաղի տղաներին, կամ չգիտեմ, ցանկացած տղաներին, որպեսզի գան եւ մանկավարժին ծեծեն։ Այդտեղ աշխատում են տնօրենը դիմել է թաղի տղաներին, որ այո, այո, եւ ծեծեն մանկավարժին։ Այո, մենք այդ տպավորությունը ենք ստացել եւ դա տեսել ենք մեր աչքի առջև, որպեսզի վախացնեն։ Եվ այլապես ինչ իմաստ ունի առավոտից երեկո դպրոցի, հա, մուտքի առջև, ցանկապատի առջև շարված 10 ավտոմեքենաները
եւ այդտեղ հավաքված այդ, չգիտեմ, մարդիկ, ինչ իմաստ ունեն։ Եվ հետո վերջում էլ քաշեն եւ վիրավորեն վաստակաշատ ուսուցչին։ Աբովյան քաղաքում առնվազն հայտնի վաստակաշատ ուսուցչին, աշակերտների աչքի առջև։ Հիմա սա կրթության, սա ինչ է, լավ, ես չեմ կարող ու բարգտնել, որ սա ասել, սա բնութագրել այս երևույթը։ Ուր է ԿԳՄՍ-ն։ Եթե երեսար իրենց հանդիպեք ԿԳՄՍ-ի նախարարին, ինչ հարց կտաք իրեն, ավարտենք այս խոսքերը։ Ինչ հարց կտամ իրեն, ինչպես եք նայելու ապակա սերունդի աչքերին, ինչպես, ինչպես եք նայում մեր աչքերին։ Այդ նախարարը մեզ ուսուցիչներից անվանել էր աղմկեցվողներ։ ԿԳՄՍ-ի նախարարը։ ԿԳՄՍ-ի նախարարը իր ճեպազրույցում մեր ուսուցիչներին անվանեց, իրենց աղմկեցնում են, ով է աղմկեցնում։ Եթե ինչ վերաբերմունք ա ուսուցչի նկատմամբ, կասեք ինձ, ով է աղմկեցնում։ Այդ երեխաները, որ լսում են դա, ես օրինակ իրենց եւ մենք բոլորս, մեր ուսուցիչները իրենց ամեն օր պատմել են, բացատրել են, նժդ են բացատրել, սևակ են բացատրել, չարենց են բացատրել։ Հիմա դուք ասում եք, այդ մարդկանց աղմկեցնում են։ Ինչ եք անում։ Հետ քանդում մեր պետությունը, մեր հիմքերը։ Ինչու, ինչ պատասխան եք տալու։ Շնորհակալություն։